Նոր տարին դիմավորեցեք հարազատ երգով, հարազատ ցայնով, հարազատ միջավայրով, մեր բոլորին սիրելի վանաձայնով։ Բարեցեզ, բարեցեզ, սելի ընկերներ, սելի փոքրիկներ, իմ տոլմիկներս, ինչպես եք, հուսամ շատ լավ անցուցիք այս նոր տարին, ինչպես անցավ ձեզ հետ, ես շատ ուրախ եմ, ամեն մեկ ուդունը այցելեցի, մեկ առ մեկ տեսա, իմ երեխաները, տոլմիկները փոլորնալ, այնպես մշիկ, մշիկը կնանային, և ես, իրենց կնացած բահուն, եգա, և դոնաձարին դակը իրենց նվերներս հետ եղեցի, և մինչև իսկացի, մինչև հուրիկին, Եղբորս տորդիկինքով իրենալ նվերներ զետեղեցի, այդ ձարին դագը, որ իկ պատրաստած էր, իմա քիչ եկ դիտեսնեք, ավասիկ, ինչպես որ գտեսնեք այստեղը պատկերին մեջ, հուրիկը հոսը, իմա քիչ եկ մեզ հետ բիտիմիանը, ուրեմն ես ձեզի այսօր պատմելիքներ ունիմ, ձեզի դեղեկությունը բիտիդամ, ինչպես դոնաձարը գզարտարեք զանազան զարդարանքներով, բայց վրան գիրեք փայլուն, ոսկետել, Գամ արզատի թելերով, այսպես կեղեցիկ զարդերը կպատտենք թելցանի պես, որ մեկ կսեք գրլեն, այդ ծուղտերուն նպատակը իմաստը բատմությումը շինված է, այդ բատմությունը ձեզի բիրի բատմեմ կիչ ետ և բիրի դեղեկանակ, թե ինչպես եղած է այս մեկը. Ուրեմն նաև վերջը ձեզի հարցում պիտի ունենանք, պիտի ուղենք, որ 4 հոգի պիտի շային այսօր, պիտի շային ինչ, նվեր, 250,000 լիպանյան ոսկի դրամատրված պարոն Հակոբ Կաբրիկյանի գոմ է, իսկ նաև ուշատություն եղեք, հունվար 6-ին ինչ է, հունվար 6-ը Հիսուս Մանուկի Սուրբ Զնտյան դոնն է, ուրեմն Սուրբ Զնտյան դոնին արիտով դարձյալ մեկ օր բիդիկա, այս անգամ օ բիդիկա ձեզի բիդիմյանը մեծ հայրիկը, ես բիդի վերատարնամ Հայաստան, որպես մեծ հայրիկը կա այլևս ձեզ հետ անցնե, բայց ձեզի գաղտնիք մսեմ նորեն, Մի սեգիր են, ինքը ձեզի կտեղեկացն է, բայց ես ասեմ, չեմ գնար մեջը սպահել, անպայման պետք է ասեմ, ուրեմն Սուրբ Զնտյան դոնին արիտով 20 հոգի բիդի շահի 4 հոգի պոխարեն, այսինքն 20 հոգի, 20 հոգի, 20 պախտավոր բիդի շահին ամեն մեկը 250,000 լիպանյա ոսկի դրամատրված բարոն Հակոբ Կաբրուկյանի գողմ է, որ մեջ շնորհակալություն կհայտնենք իրեն և նաև վանացանի դնորդության, հիմա, բզիկ երկ մլսենք ամիշապես, որպեսի բադրասը լանք և մենք անսիկ մեր այսօրվան նութին և հյուրն գալենք ով, որ տուք շատ գարոցած եք, հուրիկը գեցեք։
հավասիկ մենք վերադարձանք ինչ ավոր երկեր քեղեցիկ լույսերով զարդարանք դերով գսե հիմա ցեզի պիտի ներկայացնեմ հուրին եւ հավասիկ բարևս ենք մենք հուրին ինքնստած է դոնաձարի դիմաց զարդարած է այս քեղեցիկ լույսերը բարած է այո հուրի ինչպես ես լավ ես Բարև ընկերներ, բարև գաղափարուկ, աստ ինչ մեծ ուրախություն է, որ մեկ անգամվա փոխարեն երկու անգամ եղար մեր հետ։ Այո աղջիկս, այս ստուդիոյում այս թորնիկները շատ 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 սիրասուն են, բանացայինի բոլոր ունգտիները շատ աղավոր են, ադուրամար ուզեցի ոս մնան, բայց ստիպված եմ կալ շաբաթ վերադառնան։ Ես Լավ, հիմա քալ շաբթվա մասին չի մտածենք, ուրախանանք գաղափարուղին ներկայությամբ, չէ՞։ Այո, ես շատ ուրախ եմ, որ այս ես գրծա միանալ Լիբանանեն դուրս գտնված ժամանակս մեծ հայրի գոհոշ է, բայց ով ոսե գաղափարուղը մեծ հայրիկին եղբայրը գաղափարուղ դեսար իմ քլխարգես դիտատերի այո աղջիկս կդեստեմ եւ շատ ուրախ եմ որ ավասի կդեստեմ դեսակ ինչ քեղեցիկ հակվերը ես քլխարգը նաև զարտարակը զարտարած է աբուգը մի քողովը անշուշտ անշուշտ ես շատ կարոտ անգերներուն վերընգերներուն եւ արավել կարոցա մեծ հայրիկին գաղափարուղ ինչով է զբաղված է հայաստան մեծ հայրիկը մեծ հայրիկը բավական կորձեր ծրակիներ ունի բիրի ամբողջացներ եւ ես սի անպայման գուկամ հայաստան ներողություն լիբանան ինչպես որ իր առաջարկը ընդառաջեցի ես սի անպայման գերտամ եւ ես կսպարիմ այստեղի երեխաներուն հետ միասին մեր ունգընտիրներուն հետ միասին կզանոթանամ իրենց հետ եւ այսօր քանի մնդալիտերու ծանոթացել եմ նաեւ հանդիպերեմ ձեր ունգընտիրներեն երգոքի եւ այն բիսի կեղեցիկ բահմանցերենք որ մտածել եմ կալ շապատ մեծ հայրիկին հետ միասին հոսբերենք Եվ այստեղ իրենց դպավորությունը բատմեն, թե ինչպես ծմեր բաբին թիմավորեցին, ձեր ունգընտիրներեն Սահալ եւ Ռիտա Անունով։ Այո։ Եվ ես վստահ եմ, որ մեր փոքրիկ եւ բադանի ունգընտիրները մեր ընկերները շատ-շատ ուրախ են քո ներկայությամբ, շատ։ Ես ալ շատ ուրախացած եմ, շատ ուրախ եմ, բայց Եվ ես Բայց ես մեկ բանի համար դխուր եմ, որ Տուն հոշ չես աղջիկս, ես գարձեց է տուն ներկա գլաս եւ միասին այսեղ հանդիսությունը գնայինք, մեր հայդակիրը գվարեինք, բայց վնաս չունի, ես առանցինս այստեղ գանցնեմ, միջի որ մեծ հայրիկը կա, դարձյալ գանտիպիկ, բայց գիտես դու կնացած ադենտ այդ խաղալիքներ նվերներ պերածեմ, ծույսուր մեմը, ծույսուր, կովտ է, ինչ որ նվեր պերածեմ ես կեզի Ընդունել ձարին դակ, այս մեծ դոնաձարին դակ, մսուրին քով, երեք արտընծա եւ դեսա։ Ինչ ես ինչ կսիրեմ ամենե, շատ իմ ամես հայրիկը քիդե գերեւի ինքը սա դեգա անցավին։ Այո, ինքը փասարես։ Փասեր դեսա, ոչ մեկ քիրք, ոչ երկու եւ ոչ երեք։ Դրցակ մը քիրք։ Մի քանի, ահա եթե այսպես դեսնեք, Այո, մեծ հայրիկը ինձ սա ձերվոր տուն քիր կարտալ շատ կսիրես։ Ես շատ ուրախացա գաղափարուկ, շատ շնորհակալ եմ, որ այս նվերներով ուրախացուցիս։ Ձեզի կարտամ ինչ եմ վերնակրերը։ Ուրեմն Հովհաննես Թումանյանի բարեկենտանը ունի մուգերու ժողովը։ Այդ գեղեցիկ է մուգերու ժողովը, գսիրեմ ես։ Այո, Կայլնու քարը, այսինքն քարնուգը, քարնուգը բզդիկ ոչ խարն է անշուշտ։ Սուդասանը, Հոլորը Հովհաննես Թումանյանին հավաքածոն են, ասինչ աղբոր քիրկե։ Ոսկին գարասը, ասի գարդուն քարնիր կլխարգիկն է, ոչ Հովհաննես Թումանյանին անշուշտ։ Երեք արջերը, արջուկները, Արաքիլն ու ավեսը։ Տեսնակ ինչ շաուր բաներեն։ Այս Այո։ Եվ ես այսօր մտածեցի մեկ բազմությունը մեր ընկերներուն գարտալ։ Ինչ է գարտի կան բաբուկ։ Շատ ուրախ կլամ, շատ ուրախ կլամ։ Բաբուկ տուն ասե որ մեկը գարտամ։ Որ մեկը գարտամ մեր ընկերներուն։ Իմ գարձիկովս գարձեմ մուգերու ժողով լավ գլա, չէ՞։ Մուգերու ժողովը գարտանք մեմը։ Այո, մուգերու ժողով, այնպես է, չենք ներ մուգերու ժողովը, տեսենք թե ինչ է, մեզ տող գարտա մեզ ուրի։ Մուգերու ժողովը սրած է,
Գրածը խնգո ափերը։ Այո։ Այսպես։ Գարտան դեպի դես կփածվի։ Այսպես կփածվի քիրքը։ Ինչ քերեցի, պատկերազարդ։ Այո։ Պատկերազարդ։ Եվ ապա երկրորդ կողմը արդեն սկսան ներգելու։ Ահա, եպետ կներգես։ Ինչ քերեցի։ Ուրեմն։ Ուրեմն։ Սովեր, սով։ Գադուի ծերից լգստան, կզիր նգավ թերնետուր, էլ չտողեց դունգը դուր, չահել, ահել կեղովի, չոչերին չոգ դեղովի, գանչեց պերեց ժողովի, թե ինչ անեն, որ գադվեն մի հնարքով ազատվեն, ուրեմն որով է դեպ արևելա հայերեն է, մի քիչ պատադրենք, չէ՞ գան պապուկը Հայաստանն է գած, հիմա գոքնեմ եզի, չէ՞։ Այո, աղջիկս։ Այո, ուրեմն գարգս ներենք դի ազատին, ժողով դինեն։ Եգան քյուղի չոչերը, երգար պարակ բոչերը, մասնակցեցին խորրդին, մի մուկ խոսեց իր հերթին։ Լսեք, մգներ, ցեղագից չունեմ որդի գողագից, ես մի անդեր ձերուգ եմ, բայց բատվավոր մի մուգ եմ, բաքսեց ուժը իմ ոդի, պետք է մեռնեմ անոթի։ Ասիկա ձերուգ մտնի գկոսի, մույս մուգ, և գսե որ շատ ուժը որոշում լարն է։ Այո։ Լավ գսեք կաղանդ բաբուգ։ Այո, այո, աղջիկս։ Այնը հստակ է։ Այո, շարնակ է։ Պարի։ Ուրեմն։ Սովն է չով է թրան։ Ախ մրանը, մրանը, վեր է ընգել մարանը։ Ինչքան ասես նազ անի, սդից սատգի դազ անի, մուկ դեսնելից վազ անի, կլխից պրնի գախ անի, թատովը դա խաղ անի, ուստ կեվը չաղ անի, եսպես զուլումը գրակ, թեր աչքերն էլ չուղթ ջրակ, ասի գադուն։ Գադուն է։ Գադուն է, մուգին բիդի պրն է։ Բայց թե ազնիվ մեր ծեղը գորչելու չէ զուր դեղը, ասինքն իրենք ավիդի թիմատրեն։ Սարն էլ ունի իր տեղը, այ պերել եմ ես մի զանք, ձապ ծլնքոց, մեջը զնքոց, գադվի վզից մենք գաղ տանք, որ ինչքան էլ օրորա, որ ինչքան էլ շորորա, սդից սատգի դազ անի, քալ նիմանանք զանք կազանի։ Ինչ որոշեցին ուրեմն ընկերներ, մուգերը գորոշեն, գադուն թռնեն և իր վիզիգեն, դաբեն զանկակը, զանկակը պիտի գախեն, որովհետև եթե գադուն մոդենա, իրենք դեղյակը լանլուր ունենան, գնան հանկիստ փախիլ, փախչի։ Խելացի մուգերը։ Խելացի են։ Եզանքը ով գախ անի, ալո դու, ալոն դանի, պալո դու, պալոն գախ է, չալո դու, չալոն գաղ է, մստո դու, մստոն գարջ է։ Հիմա զանկագը որոշեցին գախել, այդ չենքի դեր որ ով պիտի գախել, բոլոր նա գվախրան, մեկը գաղ է, մյուսը գարջուկ է, իսկ մստոն գարջուկ է, չի գրնար գախել։ Մստո դու, էդել խիղջ է, ճամփո դու, ես դգար եմ, ճամփո դու, ասենք դարա, հավո գադուն կա ինձ վրա, պդոն խդոն թող մեգից, պրնեն գատ մի քամագից։ Հիմա մեկ մեկնիկը գսե, լավ ես կգախեմ, բայց գարինի գադուն իմ վրա սարսագեցավ, իմ մեղքս ինչ է, ասինչ անխիղջ որոշում է։ Ուրեմն գսե, ինչ է ասում չորս զանքը, լավ է, դու դար այդ զանքը, էլ ինչ պդո, ինչ վստան, ջստաց պդոն ջստան, լրի հանդուկն, գոդրվեք դուք, վախկոտներիդ ես տաղեմ, ջար ասեմ թե զանք կախեմ, կոչեց չոչը, կաշեց բոչը։ Եվ ասնուգերու ժողովը վերջացավ առանց ոչ մեկ որոշումի։ Տեսնեք, մեկը մյուսի վրա վստահեցավ, և այնպեսով չգրցան հանքի ժողովրդի վրա։
Աբրիս աղջիկս ինչ գեղեցիկ բան։ Միան հուրիկ աղջիկս այս գիրկին հեղինակը ով է սիր։ Այս գիրկին հեղինակն է Խնգո Ափեր։ Այո։ Եվ այս գիրկին Գողք նգարն է։ Այո։ Իսկ մյուս գիրկերը Պանաստես ով որ Պանաստես։ Մյուս գիրկերը Հեղինակը Մասմա Քիրքերուն Հովանես Թումանյան է, Արաքիլն ու Աղվեսը Հայրաբեդյանն է, որ նայնք անունը, անուն չէ քրված, երեք արջեր և Գարմիր Գլխարգիկը արդեն հրճագավոր բազմություններ են, իսկ մնացյալը Սուդասանը, Ոսկին Գարասը, Պարեգենտանը, Հովանես Թումանյանին բազմություններն են։ Այո, ուրեմն մենք ունենք կովդ քանի գիրք ունենք, հիմա Սուդասանը գա, Ոսկե Գարասը գա, այո, երեք, երրորդ ինչ է, ես ասեմ, Սուդասանը, Ոսկե Գարասը, ուրիշ, ինչ էր գար, ուրիշ ինչ գիրք էր ուրի գար, Սուդասանը գրեցի, Ոսկե Գարասան, այո, ասուրանուն ինչ է, Պարեգենտան, Պարեգենտան, լավ, չորորդ գիրքը ինչ է, ես իմ երեք գիրքը նշեցի կովս, չորորդը։ Երեք գիրքերը ընկերներ, Հովանես Թումանյանի պատմություններն են։ Այո, իսկ այսօրվա մեր գարկասը Մուգերու ժողովը քրած է Խնգո Ափերը, ինչպես նաև քրած է Քայլն ու Արը։ Այսպես ցեզիկը ցույց կտամ։ Երկուկը կրած է Խնգո Ափերը, իսկ երեքը Հովանես Թումանյանը։ Շատ լավ աղջիկ։ Ես ձեզի վերջին նվեր մնացունեմ, որ շատ ուրախացա, պատրաստ եք տեսնելու։ Այո, մենք այդ նվերը որ քեզի բերել էի։ Տեսեք, լավ դիտեցեք։ Հայ բուբրիկ։ Հայուհի բուբրիկ։ Հայաստանը, հայաստանցի բուբրիկ է սա։ Դեսնակ, ինչ լավ է, շատ անուշիկ է, սիրեցիր չէ։ Ես շատ սիրեցի, այս արվանց բաբուգին նվերները, շատ շնորհակալ եմ գանց։ Լիպանա բիրի պերես ասնեք, չէ։ Շատ լավ աղջիկս է, որ կաս մեծ հայրիկն ալ տողդեցն է։ Մեծ հայրիկին ծ Հուրիկ աղջիկս, ուրեմն մենք այսօր հարցում, որ պիտի հարցնենք, որպես նվերներ շահին մեր ընկերները, հարցումը պիտի լա այդ կու բատմած շարքեր են, հիմա նախ երկմը պիտի լսենք, ապա պիտի հարցումը հարցնենք, և հերացային թիվերը պիտի լսենք իրենց, որպեսի իրենք գաբի մեջ պտնեն ամբիջապես, և WhatsApp-ի վրա միայն պիտի գրեն իրենց անունը և պատասխանը, ոչ թե հերացան են մեզի, իսկ բազ հերացանով որ կխոսին, որպես լսեմ։ Ուրեմն երբ լսենք եւ ամիջապես անցնենք մեր երկրորդ հանձնարարի հարցումին։ Շատ լավ։ You know.
սելի ընկերներ, մենք վերադարձանք հուրի գնալ մեզի հետ, արդեն մեզի գրսե, իսկ հիմա ես ձեզի մեր հերացային տիվերը պիտի հիշեցնեմ, 01-245-250 տիվը, 01-245-250 տիվը, դուք միան այս տիվով գնաք հերացանել և ուղագի խոսիլ հետս, իսկ երկրորդ տիվն է 03-409-909, WhatsApp-ի տիվն այս մեկը, դուք WhatsApp-ի մեջ միան գրեք ձեր անունը, Եվ պատասխան անմիջապես, որպես մենք շուտով արձնագրենք ձեր անունները։ Ուրեմն անգամ ես պիտի հիշեմ, բարձ հեռացանի տիվն է 01-245-250, իսկ WhatsApp-ի տիվն է 03-409-909։ Մեր այսօրվա հարցումն է, ուրեմն, հարցումը, ինչպես հուրիկը քիչ առաջ մեզի պատմությունը պատմեց, զանազան այս շարքը որ բերածեր, այո։ Եթե գուզես հարցուր, այո։ Գանսաբուգ օտոբուսը այս անգամ, որովհետև ամեն անգամ մեր հետ չէ։ Շատ լավ, ուրեմն լավ լսեցեք սիրելի փոքրիկ ընկերներ, իմ տորիկներս լավ մրի գրեք, հարցումը թե ինչ կսե։ Այսօր հուրիկը ձեզի պատմությունը պատմեց, որուն մեջը գա ոսկե գարասը, բարեկենտանը եւ այլն եւ այլն եւ այլն, բայց այսօրվա իր գարտացած պատմության անունը ինչ է։ Ինչն էր խորակիրը։ Այսօրվա բատմածին խորակիրը, այսինքն գահանտ պապային ժողովն է, կամ հուրիկը և մեծ հայրիկն է, ինչ է վերնակիրը, և եթե գիհիշեք նաև ով է կրողը, քիչ մը դժվար անուն է, եթե գտնաք գիտնալ, թե ով է այս կիրկին հեղինակը, ես ձեզի անշուշտ քիչ ետ կհավանական հարցումներ, պատասխանները կուտամ, բայց դուք պետք է լավ գիտնաք, ու պետք է լավ գիտացը լայք նաև, եթե հետևեցաք լավ ուշի-ուշով, երբ հուրին կպատմեր մեզի, ուրեմն պատմության կիրկերը շարքը երկար է, բայց ունինք նաև այսօրվա հարցումին բուն նպատակը, որ կհարցնե, ինչ կարտաց այսօր հուրին մեզի, որ պատմությունը մեզի պատմեց, և ով է անոր հեղինակը, այժմ ունինք առաջին հերացանող, դեսնենք թե ով է, ալո, ալո, պարև, պարև, ով ես տուն, Պավիո Մերիջանյանը, Պավիո, այո, Պավիո, ինչպես ես, լավ ես, լավ եմ, դուք ինչպես եք, շատ լավ, շատ լավ, ես այսօր վերջին օրն է, որ հոս ձեր մոտնամ, պիտի վերադառնամ Հայաստան երեքշաբթի օրը, և անշուշտ եղբայրս պիտի գա Հայաստանին ձեզ հետ պիտի միանա, այսօրվա հարցումը ինչ էր, Պավիո, մկների ժողովուրդը, մկներու, մուգերու, ժողովը, չէ, լավ, դու գիշես հեղինակը ով է, ով կրած է, Խնգո ապեր, ապրիս, շատ լավ, շատ լավ, շնորհակալություն քեզից, դեսություն Պավիո, դեսնենք, եթե երկրորդ հերացանող ունիք արդեն, ալո, ալո, ով ես դու, ալո, հոսը մեր բաբն է, գաղակ պաբուկը, չեմ լսեր, ցայն, ով է, ալո, ալո, չի լսվիր ծայնը, չի լսվիր, հերու է, շատ հերու է, հավանապար բերութին թուրս է ալ, այո, երկրորդ հերացանը ունի, ալո, պարև, ով ես դու, Թորոս Կոճագոզյանը, Թորոս Կոճագոզյան, լավ ես, Թորոս, այո, դու ինչպես անցուցիր դորդարին, գաղանդ ինչպես անցուցիր, լավ, շատ լավ, նվեր ստացար գաղանդ պապան հանդիպեցար ձեր դունը, Շատ լավ, ուզած նվերն էր, չէ, ինչ որ կպապակեի։ Այո։ Աբրիս, աբրիս, շատ լավ, տորոս, դուն գարոցար հուրիին։ Այո։ Հիմա գտիտես կամ միան գլսես մեզի։ Գտիտեմ։ Ուրեմը գտեսես հուրիին։ Այո։ Իմ եդը լսե դեսար, պարե վրե էրեն հուրիին։ Աբրիս, աբրիս։ Դուն արսե պարե հուրիկին։ Շատ լավ, հուրիկ կեզի պարե ունի տորոսը։ Ուրեմն տորոս, ինչ այսօրվա մեր հարցումին պատասխանը գիտես։ Մկրերի ժողով խնգո ապեր։ Ապրի, շնորհակալություն, ցտեսություն։ Ցտեսություն։ Հուրի քեզի պարև ունի, տորոսը, տեսնենք հիմա ուրիշ հերացան եթե ունիք մեր մոտ, և ավասիկ ընտատվեցավ գիծը, տեսնենք եթե այլ հերացան մը, տագավին չունիք, և ուրեմն, այո, այո, ունիք հերացան, ալո, ալո, պարև, ով ես տուն, Փոլ Մինասն է, Փոլ Մինաս, ինչպես ես Փոլ Մինաս, լավ ես, այո,
Պոլմինաս տուն ինչպես անցուցիր գաղանտը, լավ անցուցիր, ուրախ էիր։ Այո։ Ուզած նվերներդ եկավ։ Այո։ Շատ լավ հուրիկին կարոցեր։ Շատ։ Հիմա գտիդես կամ միայն գլսես։ Գտիդեմ։ Ուրեմն այսպես բարևենք հուրիկին, բարևենք։ Դեսար։ Շատ լավ։ Պոլմինաս։ Բուգերու ժողովն է։ Շատ լավ, ուրեմն տեսնենք բուգերը ինչ կնեն ժողովին վերջավորտան։ Շնորհակալություն, ծերեսություն։ Աբրիս։ Շնորհակալություն, տեսնենք նայք։ Ուրիկ այսօր մեր բոլոր երեխաները շատ արթուն են։ Ալո, ով է, կաղակ բաբանը խոսի քեզ հետ, ով ես դու։ Գալի Բողոսյան եմ։ Գալի Բողոսյան, ինչպես ես, լավ ես գալի։ Այո։ Քեզի կաղակ բաբան ինչ բերավ։ Tun nama krazeir gab ink mina geperat. Tun nama krazeir. Abris kes kidem polor yere khandelun nama kdere garta serem. Hurigin garot seres. Ayo. Mugeru yoko. Ayo. Kengu apel. Abris şu agar tün kezi gali. Tzedesu tün. Ayo. Դեստենք ուրիշ երացանող եթե ունիք, ալո, ով ես տուն, բարև, ես Սահակ Բերղազարյանն եմ, ով ես տուն, Սահակ Բերղազարյանը, Սահակ Բերղազարյան, շնավոր նորդարի, շնավոր նորդարի երսությունուն, Սահակ, այո, մեկ պարյան, գեցի դեսնեմ, ես գաղանդ բաբան եմ, տունին իմա գտի, դես ինձի, այո, գտեսես հուրի գնալ, այո, շատ լավ, ես սեզի բիդի սիրելի ունգնտիրներ անոք որոք կլսեն, սեզի պամը բիդի դերյացնեմ, ուրեմ են Սահակ Բերղազարյան և Ռիտա Բերղազարյան կույրիկն է, ուրեմ են գաղանդ բաբան իրենց դուլ այցելածեր, անագնգալ գերբով, որով դեվ իրեք նամակ կրածեին, և իրենց դունը դանիկեն իջավ գաղանդ բաբան, և իրենց հանցնեց այդ նվերները, և ինչ ասավ Սահակը, և ինչ ասավ Ռիտան գաղանդ բաբուգին, Եվ ինչը սիկ, կեզի շատ կսիրենք։ Շատ կսիրենք, այո։ Աբրիկ, շուագարություն ձեզի, ինչ այսօր պատասխանը Սահակ։ Մուգերու ժողովը, շատ լավ, ես եղբորս պիտսեմ մեծահերիկին, որպեսի ձեզի, այո, ես եղբորս մեծահերիկին պիտսեմ, որ կեզի և քույրիկը Ռիտան ստուդիո բերեք հաշապատ։ Գլա։ Մերսի։ Աբրի, ստեսություն։ Սրեսություն։ Շատ ուրախ են և այսպեսով այո գանցնիք երորդ հերացանմը, ալո։ Ալո։ Այո, ով ես տուն։ Ես Վանաթիկյանն են գանձ, ուրիշնորավոր նոր տարի։ Աբրիս և Սուպ ձնուն։ Աբրիս Վանաթիկյան։ Վանա ինչպես անցուցիր գաղանտը առանց հուրիկին։ Շատ լավ չեր։ Ուրեմն պետք է հուրիկ անպայման կա և ձեզ հետ գաղանդ անցնենք այստեղը։ Այո։ Նույնիսկ եթե վերջանա գաղանդը կարևոր չէ, և որ հուրիկ ու կա ամեն օր գաղանդ կնենք մենք, չէ։ Այո։ Ուրեմն ես վերադարձած կլամ Հայաստան և ձեր մեծ հայրիկը եկած կլավ, միասին դուք գաղանդը կտոնեք։ Շատ լավ։ Վանա ինչ այսօրվա հարցում իմ պատասխանը։ Աբրիս, շնորհակալություն, ծերեսություն։ Մենք նայք տեսնենք, եթե ուրիշ հերացայ մողմը գա, մինչ այդ սիրելի ունգնտիրներ, ձեզի հիշեցնեմ այո հերացայ մունինք արդեն, հիշեցեմ, որ մենք WhatsApp-ի վրա արդեն գարցնակրենք անունները, քիչ հետ վիրադրենք, այլո, ով ես տուն։ Պարև։ Գրեք Յակուբյան, ինչու համար ցայտ հերու է։ Ցուներու մեջ են գխոսիս։ Եվ Սուպ ձնուն, Աբրիս գրեք, Աբրիս շուագարտուն կեզի, և անշուշտ պարևի իրա սուրին, գտի դես իրեն։ Այո։ Լավ պարևը, դես ես կեզի պարև գուդա։ Շատ լավ գրեք, ինչ է այսօրվա պատասխանը։ Մուգերու ժողով, հեղինակը գիտես, ով կրածե։ Խնգո ապեր։ Աբրիս, շուագարջուն, ծտեսություն։ Ծտեսություն, բայ։ Բայ։
Դեսնենք հիմա ով գա հերացանի վրա մեզի հետ, դեսնենք, դեսնենք, ով գրնա միջավես հերացան արդիկ, ալո։ Ալո, պարև։ Պարև, ով ես դու։ Ես Շողակ Մագոլյանն եմ։ Շողակ Մագոլյան։ Ուրեմն Շողակ Նորդարի եւ Սուրբ Ծնուն։ Աբրիս, ես իմեզի մեծ ավետիս, ուրեմն Շողակ Մագոլյանի մասին եղբայրս շատ խոսած է իր մասին, գսե շատ խելացի է եւ շատավոր խոսուն է եւ անշուտ հուրի շատ կսիրե իրեն եղել, հուրին էլ շատ կսիր զինքը։ Այնպես է Շողակ։ Այո։ Ուրեմն ես ավելի շատ կսիրեմ։ Աբրիս Շողակ, Աբրիս, հիմա ես եւ որ վերադառնամ եղբորս միտեսեմ, որ Շողակը խոսեցավ հետս, ես ուրախ եմ, նաեւ հուրին, քեզի նաեւ ինչ գրե քեզի հուրին։ Բայ բայ վինե։ Ուրե հուրի։ Ես այրեմ բացիկներ գրեմ, եմ մեծ հայրիկին բարևներ Լուսինա։ Շատ լավ, ես կհասցնեմ երթալ ուսպես Հայաստան ամբիջավես։ Շատ սիրով Շողակ, ինչ այսօր մեր պատասխանը։ Մուգերու Ժողովը։ Ախ, աս Մուգերու Ժողովը, ախ։ Այո։ Հերիակնը։ Հերինագը։ Խանգո ապետ։ Աբրիս Շողակ, շնորհակալություն, ցեդեսություն։ Ցեդեսություն։ Որի դեսար ինչ խելացի են մեր ցեր այս ընկնտիներ, որ դուք պատրաստել եք այս երեխաները, ինչ լավ բաներ եք, աբրիկ, աբրիկ որի։ Տեսնենք, եթե հերացան մունի, տակավին, այո, ունի ինքերացան։ Ալո։ Այլո, բարև։ Բարև, ով ես դու։ Հերոս Պայուլյանը։ Հերոս, գեցիր դեսեմ, քո անունն դալ ծանոթ է ինձի, Հերոս։ Հերավոր նոր դարի։ Եվ Սուրբ Ծնուն։ Աբրիս Հերոս, Հերոս, կարծեմ ես անցյալ շաբաթ հոս էի Գաղանդ Բաբան, եւ այսօր վերջին օրս է, որ ցեզ հետ պիլլամ։ Անցյալ շաբաթ ցունալ մասնակցեցար եւ կարծեմ շահեցար, չէ՞։ Այո։ Այո, Աբրիս, Հերոս, ու ինչպես անցուցիր Գաղանդը։ Շատ լավ։ Ուրախ եի։ Դուն ով մեգում ուզեցիր օգնել ընկերոջներդ մեգը, բարեկամներդ մեգումը։ Այո։ Ուզեցիր օգնել, Աբրիս։ Աբրիս, ուրեմն դու ալ Գաղանդ Բաբա ես։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն հուրին կարոցեր ես։ Այո, շատ։ Ուրեմն գտիդես իմ իրեն կամ միայն գլսես։ Գտիդեմ։ Ուրեմն ամիջած ցերկերդ վերվերցուր եւ բարևորի հուրին։ Շուտ, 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 արակ, արակ, արակ։ Աբրիս։ Բարև։ Ուրի գուզես սպամասել։ Ես գլսեմ ձեզի մեծ հայրիկ Գաղանդ Բաբուկը։ Վարժվատ եմ մեծ հայրիկ մեհերս։ Քեզի Գաղանդ Բաբուկ։ Մինչդեր վարժվիմ Գաղանդ Բաբուկը սելու արդեն բիդի երթաս ասպես գլլա։ Գլլա գարչե։ Ուրի նայր քեզի հերոսը բիդի խոսի, շուտ շուտ խոսի հետը հերոսին։ Քեզի շատ կսիրեմ։ Հերոս։ Ես չեմ սիրել Հերոսին։ Ուրեմն Հերոսը քեզի գսե, քեզի շատ կսիրեմ գսե։ Ուրեմն ցդեսուտուն շնորհակալություն, Հերոսուն պատասխանը սիր, ինչ էր։ Ոչ էսի։ Ինչ է պատասխանը ցդեսնեմ։ Մուգերու ժողո։ Խնգո ապեր։ Աբրիս, շնորհակալություն, ցդեսուտուն։ Ցդեսուտուն։ Դեստեն գուրի հերացան եթե ունինք։ Բոլորդ մեծ ցան հաղորդավարը այնքան շուգալ ընկերեն, որ WhatsApp-ի վրա անուններ գարցնակրե, շատ զբաղ է եւ իրեն այսօր շատ ձանը կորց բարդականությունը հաստատենք իրեն եւ մանավանդ շատ կարեւոր։ Ոնց ես։ Ալո, լավ եմ, դու ոնց ես։ Ոնց ես, Գաղանդ Բաբուկ։ Այո, Ձմեր Բաբին է խոսում։ Ո՞վ ես դու։ Հո, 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 Աբրիս Տորդիգս, Աբրիս։ Ինչ է քո անունը։ Քևոր Կարուշյան, դու աբակա Գաղանդ Բաբա պիտելաս, չէ՞։ Աբրիս, Աբրիս, Աբրիս Քևոր, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ եւ շատ շնորհակալ եմ, որ Գաղանդ Բաբայի ծևերը գնես դուն։ Գարոցել մեծ հայրիկին եւ ուրիկին։ Շատ լավ, ես եւ որ Հայաստան եթամ ամիջապես պիտեսեմ մեծ հայրիկին։ Շատ լավ, ուրիկ քեզի բարև ունի Քևոր Կարուշյանը։ Լուսիգինալ բարև դնեմ եթե Հայաստան եթալուս պես անշուշտ։ Ուրեմն նաև դիտեմ, որ ծեր մեծ հայրիկին շուտի բայսակը պատրաստի եւ օտանամնստե շուտ վերադարձի Լիբանան, որովհետեւ ամեն փոքր դերս քեզ կսպասեմ։ Քեզ եւ ուրիկին։ Այո։ Ինձի հետ դար։ Գուզես եթալ Հայաստան։ Այո։ Շատ լավ, ուրեմն 10-ը լավ սորվիր, եւ որ դեսեմ նիշերտ բացեն, լավ նիշերտ բերածես, ես ամիջապես քեզ գտնեմ եւ վերս Հայաստան կդանեմ, գլա։ Խոսքուդա։ Խոսքուդաս, շատ լավ, այսօր
ավասիկ հայրաբոր փոքրիկ ընկերներ եւ հազարավոր մեր հայրցիները բոլոր բանացային ունգտիները գլսեն եւ ցուն երես դիմաց խոստվիր որ տասերտ լաբի սորվիս բաց նշվի պերես ես արկեզի խոսքուդամ եթե այդպես է քեզ երես հայաստան գտնեմ ապրիս պիշ առաջի միջելաս ապրիս շնորհակալություն լավ ինչ այսօր մեր բանասխանը հարցումին խանգա պեր եւ հովաննե դումանյան բատմությունը ինչ էր բայց բատմություն հովանես ումանյան չէ խանգա պեր դիշտեր ինչ պատմեց այսօր հուրին ապերո Մուգերու ժողովը ապրիս շուագալչուն ծրեսություն տեսնենք հաջորդ հերացայինը ով է հուրի հուրի մեծի գլսես գլսեմ գան պաբուգան շուշտ գլսեմ մեր ընկերուն ցայնը չեմ լսել քայլ քարչլա ես քիչ լավ շատ լավ վերջտուն ֆեյսբուքով գտնես այլո ով ես տուն Rita Ekizyan, ինչպես ես Rita Laves? Ինչպես եք Պապուկ? Ես շատ լավ եմ, դու ինչպես ես? Ուրախ ես? Շատ լավ եմ։ Աբրիս, քեզ ինչ պերավ գաղատ Պապուկը? Միկրոֆոն։ Միկրոֆոն, Աբրիս, լավ քեզ հարցում ունի Rita, գաղանտի քիշերը երբ դուք ընտանիքով նստեր եք ժամը 12-ին ինչ ըրիք? Աղոթեցիկ, Աբրիս, Աբրիս, գեցեք, շատ լավ երեք։ Ուրեմն Ռիտա, ինչ այսօր մեր հարցումի պատասխանը։ Մուգերու ժողով։ Մուգերու ժողով, ուրեմն տունալ, մուգերու մեջ մաս կազմես։ Այո։ Օ՜, տունալ մտնիկ ես ուրեմն, Աբրիս, Աբրիս, շատ լավ, շնորհակալություն Ռիտա, ծդեսություն։ Ծդեսություն։ Տեսնեք, եթե հաջորդ հերացանով ունինք, ամիջապես մենք կարնենք, ալո։ Alo? Smer babine? Sana Chris. Alo? Ove? Parev, ove tu? Vana Chris Kırboyan ne? Vana Chris Kırboyan, hiç pes es Vana Chris, la ves? La ven tu? Şat lav, şat lav. Vana Chris, yes hartsum munim kezi. Tun, garant babugen, hiç khntrazeyir? Yes khntrereyi, Վզգապմա խնդրածեիր այո լավ է փելխակ է փերավ քեզի այո ուրախ ես այո բավարար բաժես այդ կայնով ուրիշ խաղալիք ուզես ոչ աբրիս աբիս բանագրես շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ որ այսպեսի մտածում ունես եւ քեզի գմախտեմ լավակույն օրեր երկար դարիներ լավ պայմաններում եջ աբրիկ մեզնակ Բանագրես այսօրվա հարցուն բարասխանը ինչ է։ Մուգերու ժողովը։ Մուգերու ժողովը, ես ալ բերտամատ Մուգերու ժողովին։ Ես երեք շաբթի գվերատարնամ Հայաստան եւ անգևերջ եղծեր մեզ հայրի գուղարգեմ եւ Մուգերու ժողովին արդյունքը թողբերեց ես զի։ Գլա։ Այո։ Շատ լավ բանագրես, ծդեսություն, շնորհակալություն քեզի։ Ծդեսություն, բայ։ Բայ։ Դալսաբունի քերացան, ալո, երացալեր միջտատրի։ Ալո, Պարև։ Պարև, ով ես դու։ David Markaryan. David Markaryan. Այո։ Շատ ուրախ ենք David. David, քեզի գանտ բաբան ինչ փերավ։ Լեցունը վերներ, ուրեմն դու շատ խելոք կեցրես եւ շատ աշխատասեր ես կերեւի, գանտ բաբան նամակներդ կարտացրե եւ բոլոր դվերներալ փերերը։ Այո։ David, դու այսօր մեզի գտիդես կամ մի անգլիսես։ Գտիդամ։ Ուրեմն դու հիմա գրեսես սոս ով գա, եդևես։ Այո, ուրիգը։ Ուրիգը գարոցած ես։ Այո։ Ուրեմն ինչ պետք է այնը ուրիգին։ Շուտ։ Ձեզ ուտյունս է, Աբրիս։ Դեյվիդ ինչ ասում է մեր բանասխանը։ Մուգի ժողով քնգո ապեր։ Աբրիս շուագալություն, ձեզ ուտյուն։ Տեսնենք, եթե ունի կերացան մեևս, ալո, այո, ով ես դու։ Հարութ Տերզյան, ինչպես ես, լավ ես Հարութ։ Այո։ Շատ լավ Հարութ։ Քեզի նոր դարին քիշերը գաղանդ բաբուկը այցելեց կամ դու քնացեր էր եւ ձարինդակ տրածեր նվերը։ Ձարինդակ տրերը։ Տեսար, ես էի ադիգա։ Եկա, դու քնացած էիր մշիկ եւ ես գամած ու ձարինդակը զետեղեցի եւ քացի։ Ես քեզի շատ կսիրեմ։ Ես էլ քեզի շատ կսիրեմ։ Աբրիս Հարութ ջան, ինչ ասում է մեր հարցուն բարասխանը։
گرو جوغوب مو گرو جوغوب هارو تین چو بردی زیگز شد کسی رس کارات بابو گین چو شد کسی رس مزین برگ پری آها میان نفری امر اوله من بد که توک نایف هنازان تلک چیز نو نرون ادور امر کسی رم چیزی آیو بری سارو چو اگر چون سده سوچون سده سوچون Եթե հրացամ ունենք, մենք գրնանք բամ տատար առնել երկ մտ լսենք, որպեսի անունները բարասենք հայտարարելու, անոնք որոնք մասակցություն ունեցան միջև իմա։ Սիրելի ընկերներ, սիրելի ընկերներ, ես դարձյալ վերադարձանք ես եմ Հուրիգը, Հուրիգը ուրեմն զումի միջոցով ավսի կրեստեք իմ եդևս է, ճամպորտազ է, լիպանանը տուրս է, ես ալ Հայաստան են տուրս եմ, ես վերադարձանք Հայաստան, ապա Հուրիգը ուկա և մեծ հայրիկը գանդիվի ձեզի, ուրեմն ես ամիջովիս անունները պիտի հայտարարեմ և արդեն իսկ թատրած է հերացանները պիտի խնդրեմ, որ միայն երկու հերացային գրնամ ընդունիլ, իսկ WhatsApp-ը այլևս գեցած է, մի գապ վիկ բացարձակավեց, որով երեմ բիրի չի գրնակ ընդունիլ, ուրեմն, եթե անվոր չի գրծավ գավվիլ, գրնան հինք շապյորը Սուրբ Զնտյան դոնին արդիտով բադրասլան և անգամ եվս մասակցություն պերեն և 20 հոգի կշային այդ օրվան արդիվ։ Հիմա, ես անունները մեմը գարտամ թե ովքեր մասակցություն ունեցան, ունենք Կալուս Մելքոնյան, David Markarian, Vana Grace Gerboyan, Vorovede Burigosche, Medalik Narosche, yes, Aransinem, Heros Palulian, Shogat Magolian, Akin Aunergan, Selungetiner, Greg Yakubian, Vana Apigian, Sahak Der Ghazarian, Gali Bogosian, Paul Minas, Toros Koja Gozian, Pavio Mirigian, Harut Terzian, Yes Arakara Kartamiev Gzalin Puktera, Rita Ekizian, Kevork Arushian, Desar Huri Achigas, Sesbis Kashka, Sesbis Orvazemas, Polor Seva, Garo Machian, Sevak Garabedian, Karol Hagopian, Clarita Shtit, yete jisht kartatsi, Clarita Shtit, Zila Minas, Marie Helena Arabian, Coco Arabian, Levon Ghazarian, Harut Ekizian, Greg Kardashian, Ասոնք WhatsApp-ով կապված է մեզ հետ, Գրիգոր Ասադուրյան, ճիշտ է, այո, Գասիա Բողոսյան, Վանա Տաշյան, Սելինա Տաբակյան, Սինտիա Տաբակյան, Նատալի Տաբակյան, ո, Տաբակյանները լման ընդանյոք,
Dalida Ashjan, Megri Jerijan, Yevavasik Ahakin Anunerunik Tagavin, Ahakin Anunerunik, Shut, Vana Tashjan, Krista Maria Sanjian, Megri Kalustian, Emmanuel Yakubian, Sergio Marsuvanian, Panos Jerejian, Sharbel Asaf, Vahe Ashjian, Kevork Arushian, Mavagala Underuning, Anna Maria Nazarian, Anthony Nazarian, Clara Horikian, Palik Palabanian, Sevak Derghazaryan, Rita Derghazaryan, Shant Jehizyan, چی میشه در اون نره هوری کخ چیز آلین بویاجیان شوغت مگولیان آتین گازم کریتیک شوغت مگولیان چه چه جو اشتیان ماریا اشتیان آنوک پرونک یه تهراتسانو وزین آتین یرانی چیکرین مزی واتساپوف نظرت نم شهریان جوزف مرادیان هاروت دولمایان کلوه نالبانتیان مارال نالبانتیان گاسیا بوغوسیان گاسیا بوغوسیان یه رگا کم کروازی هست ملیسا کریکوریان کریستیان یاکوبیان یه ایس پیسوف دا گاوین اونی کسته او دا گاوین هست دا سانون چا بونینگ مایک مارسومانیان سلینا آلاجیان دسپینا الکسانیان نایری نورپلتیان هایک سوگومونیان سوفیا مرادیان جورج مرادیان گالیا پانوسیان آتین اسے پور کے غاب نایے چیک آنون دیرو پور کردے چیک کریستاپور کویومچیان یہ وائس پیسوف մենք հասանք այս անուններու ընդերցանություն ավեզիստը, կարձեցտեր պապական երկար բապություն բատվեցինք, այս կայն երկար շարկմ անուններ բիրի խարնենք և բիտեն դրենք 4 պախտավորներ, որոնք բիրի շային 220,000 լիպանյան ոսկի դրամատրված բարոն Հագոբ Կաբուրդիկյանի կողմէ, դուք եղած ձեր ձեր դուներում մեջ են բորացեք, հուրիկն ալ իր եղած ձեղեն բրի ծատ կրդե օտերը և սկսինք առաջին անունը, որ դակավի մենք ունիք երկու հերացայն բիր արնենք, ապա բիրի պակենք վերջնականապես, ուրեմ ինչ եք ու բատասխանդ այսօր։ Մուգերու ժողով, շատ լավ, շնորհակալություն քեզի Կարնիկ Սարգսյան, իսկ բիլարնենք մենք վերջին հերացայինը դեսնենք, թե ով է մեզի հետ, ալո։ Այո, ես եմ։ Ով ես տուն։ Ռիտա Մարիա Բասկջյան։ Բաշկջյան, դեսա գաղանդ պաբան կիչ մպան է չէ, ասանք ձերուգ է, Բաշկջյան, շատ լավ Ռիտա Մարիա, ուրախ եմ կեզմով, ինչ եմ էր այսօրվա հարցումին բարասխանը, վերջին հերացայնող ես տուր արդեն պախտավորես, որ վերջինը գրծար գաբվիլ Հանգո ապել։ Ապրիս շնորհակալություն քեզի, ուրեմն ցտեսություն, հիմա պիտի անմիջապես անցնենք վիճակագրության։ Ցտեսություն, մեր արդեն տատրած է հերացայները, արդեն իսկ տատրած է WhatsApp-ի միջոցով գաբը, և բինք անմիջապես պիտի անցնենք, որովհետև ժամանակը շատ կարճ է, շատ սեղմված է, ահագին անուններ ունենք, ապրեք ցեզի շնորհակալեմ, և անշուշտ նաև հատուկ մեր բարևներ և շնորհակալությունը վիրայտնենք հուրիին, որ արդեն դիպանանը դուրս է մոտորեն բիդի միանա ձեզի, ինք եմ մեծ հայրիկը բիդի կան հոս ձեր մոտ, ես այլոս գերտամ Հայաստան լերներու վրա, ծուներու մեջ, հոն իմ դունսկա, ինչ ավոր ծուներու մեջ կխաղամ,
իմ յագդիկը դուս հետ կմտածեմ, օխ յա, շատ նա։ Ալավ, ուրեմն հիմա հուրիկ աղջիկս։ Իջունս սելիկ մեզի։ Գուկան գայցենենք, ես եւ մեր ընկերները համաձայնեցան, որ հաջորդ անգամ մեծ հայրիկին առանց լուր դալու պիտի Հայաստան կան COVID։ Օ, շատ լավ, շատ լավ, ինձ իմաստ տվեք, որովհետեւ ցեզի թիմավորեմ յեղլիկներով, ցեզի առնեմ, դանեմ իմ բոլոր բերի այդ սարերու վրա, որովհետեւ հոն միասին ծնով խաղանք։ Հայրիկին չսեք, մի առանց մեծ հայրիկին լուր դալու պիտի երթնեմ։ Չէ, ես կսեմ, չեմ գնալ։ Պետք է ամիջ, ա պետք է լուրդակ, ամեն ինչ որ մենք դեղյակ պիտի բանենք, ապրիս աղջիկս, այո, այո, լուրդակ, դերևսին տան մեզի գարձիկ կուտա։ Շատ լավ, ուրեմն սիրելի ընկերներ, քանի որ ժամանակը շատ գարժ է, արդեն պետք է որ ավարտենք, մենք անցնենք ամիջավես վիճակականության 4 բախտավորներ ընտրելու համար, առաջին բախտավորն է ուրեմն, տեսնենք առաջինը, Քալուստ Մելքոնյան, Քալուստ Մելքոնյան։ Երկրորդ բախտավորը հուրիկ աղջիկս որ մեկը հավասիկ։ Երկրորդ բախտավորն է Հարութ Թերզյան։ Ուրեմն երրորդ բախտավորն է Հարութ Դուլմայան։ Երկու հատ Հարութ եղավ։ Հարութ Դուլմայան։ Չորրորդ եւ վերջին բախտավորը տեսնենք այս տարվան համար, ով վիդեոլա, բայց անոնց որ անունը չերավ, Տողջին Էրվին, որովհետեւ 5-7-ը 20 հոգի անուն պիտի ընտրենք։ Ուրեմն, վերջին եւ չորրորդ անունն է Ժոզեֆ Մուրադյան։ Ուրեմն, անգամ եւս հիշեմ շահող անունները, առաջին Ժոզեֆ Մուրադյան, Հարութ Դուլմայան, Հարութ Թերզյան, Քալուս Մելքոնյան։ Մենք ցեզի գկավենք ամիջապես, ես պիտի խնդրեմ, որ անոնց անունները, որոնք հիմա հիշեցի 4 շահողներուն անունները, WhatsApp-ի միջոցով ձեր հրացային ցիվեր ուղարկեցեք մեզի, որպես երբ դրվերները պատասխան, ցեզի հետ գկավենք եւ ամիջապես գուկակ եւ Արդեն վերջացուցինք։ Ավարտած եք։ Ուրեմն հուրի, ի՞նչ ունիս վերջին խոսքը սելիկ մեզի, որ բերի փակեք մեր հայտակիրը։ Բիդի ասեմ, որ շատ անհամբեր եմ միանալու մեծ հայրիկին, բայց միաժամանակ ցեզի պիտի գարոտնամ, առանց ցեզի դեսներու պիտի եղծակ, բայց նվերներուն շատ շնորհակալություն ուզեմ հայտնել, ուզեմ շնորհավորել մեր ընկերներուն նոր տարին եւ ապա 5-7-ը պիտի շնորհավորենք սուրբ ծնունդը, ուսան լավ ժամանակ անցիք մեր հետ, հավուկին ներկայությամբ եւ շնորհավոր լավ 4 բախտավորներուն, մենք կդեսնվենք 5-7-ի Եվ գունենանք 4 բախտավոր, գունենանք 20 բախտավորներ։ Աբրիս 20 հոգի մի դիշահի։ Շատ շնորհակալ ենք ուրիշ աղջիկը ստեցություն տունալ բարևներ փոխանցել մեր կողմեն բոլոր այդտեղի հայության եւ անշուշտ այստեղեն Բերութեն Լիբանանեն մենք մեր ողջունները կփոխանցենք սպիրկի հայության ամեն դեպ որ հայկա Հայաստան Արցախ աշխարհ ամեն կողմ ծտեսություն եւ շնորհակալություն շնորհավոր նոր տարի երբ սուրբ ծնունդ ծտեսություն ժամ 5-ի մի մորնա 5-7 օրը